Հարգելի տիկին ԱԿ, ոչ թե ՆՓ, այլ Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Այս սկզբի համար։ Տիկին Կյուրեյան եւ ընդհանուր առմամբ հարգելի գործընկերներ, տպավորություն ունեմ, որ ընդդիմության որոշ ներկայացուցիչներ փոքր տարիքում հաճախել են վշտի եւ դժբախտության խմբակ։ Հատուկ խմբակ ա եղել, հաճախել են այդ խմբակ ու լսելուց հատկապես ձեզ, տիկին Կյուրեյան, ամենայն հարգանքով, որքան էլ դուք կարծես թե այդ բառի հետ հաշտ չեք, ձեզ լսելուց ես մտովի հաղորդում եմ պատկերացնում, օրինակ, ինչպես ամենօրյա ռեժիմով մենք լուրեր ենք լսում հեռուստացույցով, դուք երևի հրաշալի, փայլուն հաղորդում կվարեիք, ամենօրյա ռեժիմով կներկայացնեիք Հայաստանի Հանրապետության տարածքում ինչ դժբախտ դեպքեր են տեղի ունեցել։ Դա ձեր մոտ ֆանտաստիկ լավ կստացվեր։ Երբ խոսում եք ընդ որում SMS ստանալուց, ես կարծում եմ, եթե համեմատականներ տանենք, տասնապատիկ ցանկալի կլինի ստանալ SMS հաղորդագրություն, քան օրինակ զուգարանում այնքան գլխին հարված ստանալ, որպեսզի սեփական կյանքից զրկվես։ Օրինակ, եթե համեմատականներ տանենք, ես սրտանց կցանկանայի ստանալ